Տարիներ առաջ էր։ Մի հովիվ կար, մի քաղաքում ծառայում էր, եւ իրենք 7 տարի ամուսնացած էին եւ երեխա չունեին։ Այն ժամանակ մենք համալիրը որ կա, տեղ էինք հավաքույթներ անում, եւ մեկ օր ես տեսնում եմ, իր կինը հղի վիճակում այդ աստիճաններով բարձրանում է։ Եվ ես ասում եմ, վաու, լսի, դուք երեխա եք սպասում։ Ասում է, դու չես պատկերացնում, մեկ օր ու ինքը մի բան է պատմում ինձ։ Ասում է, մեկ օր ես արթնանում եմ, տեսնում եմ կինս ձեռքը հանել է անկողնուց ու այսպես տանում բերում է։ Ասում եմ, ինչ ես անում։ Ասում է, երեխային եմ քնացնում։ Ասում եմ, ես մտածի երևակայի կինս արդեն շեղվել է։ Կինս արդեն շեղվել է։ Ասում եմ, ես հավատքով իմ երեխային եմ քնացնում։ Գիտեք, իմ համար ամենահետաքրքիրը որն է, որ այդ կինը տեսնում էր։ Այդ կինը տեսնում էր, ոնց է իր երեխային քնացնում։ Եվ իրենք հետո երկու արուզավակ ունեցան։ Գիտես, ամենահետաքրքիրը, ուզում ես տեսնել, թե ոչ։ Ինձ էս լավ է։ Գիտեք, մի բան ասեմ, առանց տեսնելու այնքան դժվար է։ Աստծո խոսքը ասում է, կույրը կույրին առաջնորդելով, երկուսն էլ փոսն են ընկնելու։ Բայց գիտեք, երբ որ դու տեսնում ես, այնքան հեշտ է։